Մարտական գործողություններից ավալման դեպքում թանկը յուրաքանչյուր ակնթարթ։ Այդ իսկ պատճառով բանակում ուշադրություն է դարձվում մարտավարամասնագիտական գործնական դասաժամերին։ Պարբերաբար անցկացվող ճամբարային հավաքների շնորհիվ էլ հաղքվում և կատալոգացվում են զինծառայողների արհեստավորությունն ու դաշտային պայմաններում գործելու հմտությունները։ Մոտավորապես մի ամիսը որ ճամբարում ենք, ուստի ավելի լավ է մեր մասնագիտական դիմացությունները կատարելակորձվել ու ավելի է մեր որակը բարձրացվել որպես մարտական առումով։ Բաց երկնքի ներքո պատերազմականին առավելագույնս մոտեցված պայմաններում հրետանավորները շուրջ մեկ ամիս հյուրացել ու համարպնդել են հրետանային միջոցների կիրառման հմտությունները։ Արդյունքում ճամբարային հավաքի ավարտին համբերեք խոցում են առաջադրված ուսումնական թիրախները։ Ճամբարային հավաքները մեծ արդյունք ա տվել, բարձր մակարդակի վրա գտնվում զինվորների պատրաստությունը այս պայմաններությամբ եւ ամեն վարկյան պատրաստ են խնդիր կատարելու։ Այս շաբաթ Բաղրամյան զորավարժանում ավարտեցին նաև ռազմական վերահսկողական ծառայության հրետանային զորամասերից մեկի ստուգումները։ Հրթիռ հրետանային զորամասի զինվորները խոցեցին թիրախներն ու հանձնեցին կրակային պատրաստության քննությունը։ Կրակել մարտկոցին։ Շուտով մոտենում է նաև կրտսեր սերժանտ Մկրտչյանի մարտական աշխարհի մարտական հրաձգության պահը։ Իզուր չի որ ասում են հրետանի պատերազմի աստվածնապ ու այնքանով եմ վախտս բերել որ հենց հրետանավոր եմ դառնալ։ Իրեն գերազանց դրսևորած հրետանու մարտական աշխարհի հրամանատարը նկատում է ենթականների հանդեպ վստահությունը արդյունքն է երկրատև ու քրտնաջան պարապմունքների։ Ես իմ ընկերների վրա իմ աշխարհի գրա վստահ եմ։ Այդ վստահությունը գալիս է մեր ամենօրվա դասերից, մեր շփումից։ Ստուգումների շրջանակում արձանագրված ցուցանիշներից գոհ են նաև զորամասի սպաները, որոնք զինվորների մարտական պատրաստության գործում անչափ կարևորում են նման գործնական վարժակներն ու դրանց արդյունքում փոխանցվող դաշտային վարժվածությունը։ Դաշտում է, որ կարողանում ես պրակտիկորեն օգտագործես քո տեսական գիտելիքները ու դաշնա որ վարժում է։ Շարունակելով խոսքը 44-օրյա պատերազմի մասնակից կապիտան Ազարյանը նկատում է ամեն մի նման պարապմունքի ընթացքում ժամկետային զինծառայողներին է փոխանցում նաև պատերազմի դաշտում ձեռք բերած անգին փորձառությունը։ Բաներ կա, որ տեսականորեն չես էլ կարող իմանաս, ոչ մի գրականությունում չկա, ոչ մի ձեռնարկում չկա, դա զգում ես դու քո մաշկիդ վրա ու մաշկի վրա զգալով հանդերձ դու փորձում ես նաև քո չգրված ձեռնարկը ունենաս ու աշխատում ես ըստ դրա, որը որ ավելի նպատակահարմար է, որը որ ավելի է բարձրացնում թե սպան որպես սպայի, թե շարքային զինծառայողի մարտունակությունը։ Ամփոփելով մարտական հրաձգության նախնական արդյունքները, ռազմական վերահսկողական ծառայության սպաները արձանագրում են. քննական խնդիրը կատարված է, թիրախները խոցված։ Գերատեսչական ստուգումների շրջանակում ստուգվել է հրետանային զորամասը, ստուգվել է զորամասի մարտական պատրաստականությունը եւ մարտական պատրաստությունը։ Կարող եմ ասել, որ գունդը պատրաստ է իր առջև դրված խնդիրը, մարտական խնդիրը կատարելու, ունակ է իր առջև դրված մարտական խնդիրը կատարելու։ Մարտական պատրաստականության արդյունքները եւ մարտական պատրաստության արդյունքները նախնական տվյալներով գոհացուցիչ են։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ